Միացյալ Թագավորության խորհրդանական պատվիրակությունն ընդլայնված կազմով Հայաստանում էր։ Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Թագավորության հետ Հայաստանն ունի սերտ կապեր՝ կրթություն, մշակույթ, տնտեսություն ու դիվանագիտություն։ Այս համատեքստում մեծ ներդրում ունի նաեւ ազգային ժողովը։ Դա այն վկայում խորհրդանական ակտիվ փոխայցերը։ Անցնող շաբաթ Միացյալ Թագավորության պատվիրակները Երևանում էին համայնքների պալատի անդամների առաջին հանդիպումը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Քննարկման առանցքում երկկողմ հարաբերություններն էր առևտրատնտեսական կապերն ու անվտանգությունը։ Ազգային ժողովի նախագահն անդրադարձավ փետրվարի 13-ին Ադրբեջանի իրականացրած ռազմական սադրանքին ու տեղեկացրեց, որ հայկական կողմն ունի զոհեր։ Բրիտանացի գործընկերներին խորհրդանի ղեկավարը ներկայացրեց տարածաշրջանում առկա անվտանգային խնդիրներն ու այդ համատեքստում հայկական կողմի մտահոգությունը։ Ժողովրդավարության ուղին և միջազգային գործընկերների հետ համագործակցությունը մեր միակ անվտանգային համակարգն է ու դրանով պայմանավորված պետք է նշեմ, որ ձեր այցը Հայաստանի Հանրապետություն հատկանշական է, շեշտեց ազգային ժողովի նախագահը։ Բրիտանացի խորհրդանականները նախգահունակությամբ փաստեցին մեր երկրում շարունակական ժողովրդավարական բարեփոխումները, ապա պատրաստակամություն հայտնեցին նպաստելու դրանց հետագա զարգացմանը։ Ազգային ժողովում Անգլիայից ժամանած պատվիրակների հաջորդ հանդիպումը արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ու բարեկամական խմբի մակարդակով էր։ Սարգիս Խանդանյանը խոսելով անվտանգային հարցերից անդրադարձավ խաղաղության հայկական օրակարգին։ Մեր գործընկերներին ներկայացրել ենք խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարևորելով մեր տարածաշրջանում կոմունիկացիաների ենթակառուցվածքների բացման հարցը։ Մեր բրիտանացի գործընկերները խոստացան, որ թե Մեծ Բրիտանիայում եւ թե այլ հարթակներում կփորձեն բարձրաձայնել են խնդիրները, գաղափարները, որոնց մասին իրենք լսել են Հայաստանում։ Հանդիպանը Սեր Ջոն Ուիթինգդեյլը հետաքրքրվեց Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացով։ Ի պատասխան ազգային ժողովի պատգամավորները ներկայացրին մեզ համար առանցքային սկզբունքները, որոնք հիմնված են տարածքային ամբողջականության, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի և սահմանների անխախտելիության վրա։ Ազգային ժողովում Միացյալ Թագավորության պատվիրակները հանդիպեցին նաև խորհրդանական անդիմության ներկայացուցիչներին։ Հայաստան և Պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորները ևս բրիտանացի խորհրդանականներին ներկայացրին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ Ադրբեջանի իրականացրած վայրագությունները շրջափակումից մինչև էթնիկ զտում։ Ադրբեջանը իր հանցագործ պահվածքով այդ հակամարտությունը ավելի է խորացրել և միջազգային հարթակում ինքը պետք է պատասխան տա դրա համար։ Տարբեր ձևաչափերով հանդիպումները թույլ են տալիս մեզ լինելու առավել տեղեկացված, շեշտում են օտարերկրացի հյուրերը։ Պատգամավորներն իրենց ելույթներում անդրադարձան Բաքվում պահվող գերիներին ու անհետաձգելի համարեցին նրանց անհապաղ վերադարձը։ Խորհրդանական դիվանագիտության տեսանկյունից հանդիպումները կարևորում են դիմադիր Արթուր Խաչատրյանն ու փաստում։ Խորհրդանականների միջև հարաբերությունների ամրապնդումը նաև հարաբերությունների երկրների միջև նշեցինք, որ Ադրբեջանը բացարձակապես որևէ ցանկություն չունի խաղաղություն հաստատելու, և խաղաղություն հաստատելու համար անհրաժեշտ է, որ խաղաղությունը հիմնված լինի արդարության վրա, այլապես դա կլինի ընդամենը հրադադար, երկար թե կարճ, բայց ընդամենը հրադադար, իսկ արդարությունը պահանջում է, որ հակամարտության բոլոր կողմերի օրենական իրավունքները պահպանված լինեն։ Հայաստան կատարած այցի շրջանակում համայնքների պալատի անդամ Սեր Ջոն Ուիթինգդեյլի գլխավորած պատվիրակությանն այնուհետև ընդունեց մեր երկրի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ Հայաստան-Ադրբեջան սահմանին տեղի ունեցած ադրբեջանական էսկալացիային ու փաստեց. «Մեր համոզմունքն այն է, որ խաղաղության գործընթացն այլ ընտրանք չունի»։ Երևանում Միացյալ Թագավորության պատվիրակները եղան նաև մի շարք պետական գերատեսչություններում։ Պաշտոնական հանդիպումներից հետո խորհրդանականները Սարգիս Խանդանյանի ուղեկցությամբ այցելեցին Ջերմուկ։ Առաջին հանդիպումը Վայոց Զորի մարզպետի հետ էր։ Օտարերկրյա պատվիրակներին մանրամասն ներկայացվեց 2022-ի սեպտեմբերին Ջերմուկի ուղղությամբ ադրբեջանական հարձակումներն ու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ Բաքվի նկարտումները։ Խորհրդանական այս այցը շատ կոնկրետ անվտանգային բաղադրիչ ուներ։ Մեր գործընկերները ևս համոզվեցին, որ սա ոչ միայն ռազմական ագրեսիա էր, սա նաև տնտեսական ագրեսիա էր, հաշվի առնելով Ջերմուկի որպես զբոսաշրջային և առողջարանային կենտրոն կարևորությունը Հայաստանի տնտեսության համար։ Սեր Ջոն Ուիթինգդեյլը պատվիրակության անունից նախապես ցանկություններ հայտնել հանդիպելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ու այժմ Ջերմուկում բնակվող մեր հայրենակիցներին, որպեսզի անձամբ ականատեսներից լսեն կատարվածի մանրամասները։ Շուրջ 2 ժամ տևած հանդիպմանը Ադրբեջանի ագրեսիան վերապրած, շրջափակման դառնությունները տեսած ու սեփական բնակավայրերը բռնի լքած հայերը պատմեցին այդ օրերի իրենց մղձավանջը։ Բոլորս Ղարաբաղի ժողովուրդները կենթանի վկաներ ենք
ցեղասպանության, պատերազմն ունի քաղաքակրթական նորմեր, բայց այս քաղաքակրթական նորմերից դուրս է, այնքան հզոր, այնքան ուժեղ, ոնց կարա մարդ թողնի իր տունը գնա, եթե այդ ցեղասպանություն չի կամ այդ բռնի տեղահանում չի։ Մարդը կարող է ճամփեն, մեքենա չեր կարողանա քշել, որովհետև առելի չկար, երեխեքը սոված են, ճանապարհը անձամ, ես ինքս եմ տեսել, ծնողը տեղափոխում էր Գորիս, մեքենայի մեջը մահացավ։ Այնինչ լսեցինք ցավալի էր։ Մենք վերադառնալուն պես կանենք հնարավորը, որպեսզի աշխարհին հասցնենք այն տեղեկատվությունը, թե ինչ սարսափելի տարապանքների միջով են անցել Լեռնային Ղարաբաղի հայերը մինչ Հայաստան հասնելը։ Սեր Ջոն Ուիթինգդեյլը մի քանի անգամ բարոնուհի Քերոլայն Քոքսի ուղեկցությամբ եղել է Լեռնային Ղարաբաղում։ Տեղեկացնենք, որ խորհրդարանականը Բաքվի Սև ցուցակում հայտնված այն պաշտոնյաներից է, ում մուտքը Ադրբեջան արգելված է։ Որպես խորհրդարանականներ մենք կոչված ենք մարդկանց հետ ուղիղ շփումներ ունենալու, եւ այդ համատեքստում Ադրբեջանի նման քաղաքականությունը համարում եմ շատ սխալ։ Պատվիրակությունը մինչ Հայաստանից հեռանալը այցելեց նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք եւ խոնարհում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Խորհրդարանականները շրջեցին նաև Թանգարան ինստիտուտում, ծանոթացան Եղեռնը հավաստող փաստավավերագրական նյութերին և գրառում կատարեցին պատվավոր հյուրերի հուշամատյանում։